Բարի երեկո, եթերում Ասպարեզն է եւ ես Նանա Ավագյանը։ Մեր հաղորդման շրջանակներում անդրադառնում ենք արդիական թեմաներին։ Եվ այսօր իմ հյուրերի հետ միասին կանդրադառնանք եւս մեկ, թերևս այս շրջանում ամենաքննարկվող թեմաներից մեկին։ Խոսքը շուրջ 100 տարի առաջ ստեղծված Ղազիր անվանումով մի գորգի մասին է, որ թվում էր թե մոռացության է մատնվել Սպիտակ տան նկուղներում, սակայն այսօր դարձել է քաղաքական մեծ աղմուկի առիթ։ Ծանոթացնեմ իմ հյուրերին, Հայ գորգագործների միության խորհրդի անդամ Հրաչ Քոզիբեոքյան եւ հայտնի եւ սիրված դերասան պրոդյուսեր Քեն Դավիթյան։ Բարի երեկո եւ շնորհակալություն մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Քոզիբեոքյան, որպես Հայ գորգագործների միության անդամ եւ հայտնի գորգագործ, կխնդրեի ներկայացնել այս Ղազիր անվանումով գորգի պատմությունը եւ այնուհետեւ մենք կփորձենք պարզել թե ինչու է նա դարել այսքան մեծ աղմուկի առիթ։ Ղազիր գորգը նախ շնորհակալ եմ այս առիթին համար։ Ղազիր գորգի պատմությունը, եթե ասենք ամիս առաջ մերժումը չլար ինչ որ բադահեցավ, շատ հավանաբար շատեր չպիտի լսեին այս մասին, որ թե հայկական պատմության եւ թե Ամերիկայի ժողովրդի պատմության մեջ մեծ դեր ունի։ Սաբես կոչված Ղազիր գորգը հյուսված է որբերու կողմէ 1915-ի ցեղասպանութենեն վերաբրող որբուկներ, մոտ 400 որբուհիներ Ղազիր ըսված քյուղի մեջ, որ Լիբանանի մեջ կգտնվի, այս գորգը հյուսած են եւ 1923 թվին այն ժամանակվա նախագահ Քուլիջին որպես նվեր, որպես քնահատական նվեր, իրենց քնահատությունը ներկայացնելու ամերիկացի ժողովրդին։ Բայց այդքան բարձ չէ, այս գորգի հետ կապված է ահագին պատմություն, որ գսկսի շատ հավանաբար 1890-ական թվականներն։ Ինչպես գիտեք, ցեղասպանությունը գլխավորապես 1915-ին վերջացավ, բայց 1921 թիվն է, որ ընդհանրապես գնշվի, բայց 1890-ական թվականներուն արդեն մենք ունեինք որբեր եւ որբանոցներ պատմական Հայաստանում։ Ուրեմն այդ ժամանակվա այս որբանոցները կգարավարվեր գերմանական գազագերբություններու կողմէ։ Երբ 1915-ի չարթերը գսկսի եւ Ուրֆա քաղաքը գտարնա պատմական գետրոն, որբեսի պատմական Հայաստանեն գիլիգային դուրս քաղտող ժողովուրդը հոնգե անցնի եւ նաեւ գայաներ հոն եղած բոլոր որբերը որ գերմանական գազագերբություններու հսկողության դագեր հրահանք գուկա թրքական գարավարութենեն 1920-ական թվականին, որ որբանոցները վերջնականապես պիտի փակվին։ Ուրեմն ծրագիր մը կներկայացվի, որ այս որբանոցները փոխադրվելու համար պետք է նաև այս որբերն ալ փոխադրվին եւ հետեւաբար կորոշվի որբերը փոխադրել Սուրիա եւ Լիբանան։ Այն ժամանակ Լիբանան ալ մաս կգազմեր մեծն Սուրիո, կորոշվի, որ մոտավորապես 8000 որբուկներ Ուրֆայի որբանոցեն փոխադրվին Ղազիր ըսված գյուղը Լիբանան։ Ուրեմն Ղազիրի մեջ այս ամբողջ աշխատանքը դանողը այն ժամանակվա հայտնի միսիոնար բժիշկ դոկտոր Ժակոբ Քունցլեր ըսված անհատն էր, որ որբուկները իրեն Փապա Քունցլեր գսեին։ Jakob Kunstler եւ մամա Էլիզաբետ այս երկուքը բավական մեծ աշխատանք տարած են արդեն ինքնին ասած կյանքը պատմություն մնե հայ որբերու հանդեպ իրենց կյանքի մեծ մասը հայ որբերուն օգնելու համար դրամատրած են մինչ այդ Ուրֆայի մեջ
եղած է Հովանես Քազանջյան անունով վարպետ քորքակորձը, որ ծանոթ էր փապակոնսլերին։ Երբ որբերը կփոխադրվին Լիբանանի Ղազիր գյուղը, միտքը կհղացվի, որ այս որբուկները, երբ որ մեծնան, պետք է ցևով արհեստ ունենան, ուսում ունենան, եւ Հովհաննես ասված քորքակորձը վոլոնտիր գլա, գսե որ ես աս երեխաներուն քորքակորձություն գրնամ սորվեցնել։ Մինչ այդ այս բոլորը գբադահեր ամերիկյան Near East Relief գոչված բարեգործական գազագերբության կողմէ։ Near East Relief-ի նպաստը հայ որբերուն եւ հայ ժողովրդին այն ժամանակվա բավական մեծ եղած էր։ Այն ժամանակվա համար մոտավորապես ամերիկացի ժողովուրդը 110 միլիոն դոլար նպաստած էին հայ ժողովրդին համար։ Բավական սկայուն պատմություններ կա այսօր հետ կապված։ Ուրեմն Եվ փաստորեն կներեք Near East Relief ամերիկյան կազմակերպությունը հովանավորում է այս Ղազիրում հաստատված հայ վարպուկների գործունեությունը եւ կյանքը ապրուստը, այո։ Այո, 1915-ին Near East Relief-ը երբ սկսավ նպաստել, ուրեմն մոտ 110 միլիոն դոլար հավաքված էր Ամերիկայի մեջ եւ այդ գումարներով սկսան աշխատանոցներ սարքել, դպրոցներ սարքել, բժշկել երեխաներուն, ուրեմն այս որբերուն նաև ուրիշ արհեստներու գողքին նաև սորվեցուցին քորքակորձություն։ Նույնիսկ պատմական նկարներ կա, որոնց մեջ այս վարպետ Հովաննեսը քրությունը բռնած է, գսե թե ամերիկացի ժողովուրդին, գսե թե մենք փողի գարեկը չունենք, մենք կորձի գարեկ ունենք, մեզ կորձ տվեք, փողը շնորհակալ ենք, այսինքն շատ մեծ երախտագիտության ժեստ մներ, որ գուզեին որբերը ադի արդահայտել այդ ժամանակ։ Այդ ժամանակվա նախագահ Քուլիջը ըլլալով, ուրեմն նախագահ Քուլիջին 18 ոտք հասակով, մոտավորապես 12 ոտք լայնքով քորք մը գհյուսեն, որը ունի ավելի քան 400 միլիոն ցերկով հադիկ գապված հանգույցներով, շատ գեղեցիկ քորք մը։ Նշան երախտագիտության ամերիկյան կառավարությանը փաստորեն հայ որբերը նվիրում են այս գորգը, հա, եւ անունն էլ փաստորեն Ղազիր, Ամերիկայի նախագահ Քելվին Քուլիջին։ Այո, ուրեմն այդ քորքը բարձրապես միայն նախագահ Քելվին Քուլիջին համար չէր, այլ ամբողջ ժողովրդին համար, Ամերիկայի ժողովրդին համար կորձված էր, որբերու երախտագիտությունը իհարկե այն ժամանակվա նախագահին միջոցով իր երախտագիտությունը ամերիկացի ժողովրդին էր եւ այս քորքը ժողովրդին կնվիրվեր։ Ուրեմն այս քորքը նախագահ Քուլիջը շատ սիրած էր։ Իսկապես անձնապես սկացված էր, որովհետեւ երբ քորքը սպիտակդուն հասավ, քորքի ներկայացնելու համար նաեւ երկու հատ որբ աղջիկներ, որոնք աշխատած էին քորքի վրա, ներկայացուցին քորքը նախագահ Քուլիջին։ Ուրեմն այս քորքեն մի քանի հատ հյուսված էր, բայց նախշը ճիշտ նույնը չէր։ Ուրիշ քանի հոգիներուն, որոնք մեծ նպաստ բերած էին որբանոցին, անոնց ալ դրված էր։ Բայց այս քորքը, որ նախագահ Քուլիջին դրված էր, մնաց սպիտակդան մեջ, նախագահի մինչև իր ժամանակի վերջավորությունը սպիտակդան մեջ կործածվեցավ եւ երբ նախագահ իր ժամանակը վերջացած էր, արդեն փոխադրվեցավ քորքը իր նախագահին իր հետ իր դան մեջ։ Նախագահը հաջորդական դարիներուն իր 3 դարբեր բնակարաններուն մեջ այս քորքը օգտագործեց։
Չմոռնամսելու նաև, որ այդ որբուկները երբ ներկայացան սպիտակ դուն, նաև առաջին դիգնոջ, դիգին Քուլիջին նվիրած էին երկու հատ ցերակորձ աշխատված թաշկինակներ։ Անոր հետ գապված պատմությունները արխիվ եղած են եւ քրկուգի մեջ կա։ Քիչ հետ կխոսենք այդ մասին, բայց այդքե հետո ինչ բադայեցավ։ Նախագահ Քուլիջի մահանալեն յետք քորկը մնաց դագավին Քուլիջ ընտանիքի մոտ։ Մինչև 1970-80-ական թվականները, երբ նախագահ Քուլիջի որդին որոշեց, որ այս քորկը կպատկանի ամերիկացի ժողովրդին, հետևաբար պետք է ետ վերադառնա սպիտակ դուն։ Եվ ներկայում եւ այդ ժամանակային սկսած փաստորեն գորգը պահվում է սպիտակ տանը, որպես սպիտակ տան սեփականություն։ Որպես սպիտակ տան սեփականություն, ասի շատ կարևոր է նշել, որովհետեւ օրենքներ կան, որոշ պրոտոկոլներ կան, որ adonsում է ոչ սպիտակ դունը կրնա շեղվել, ոչ մենք կրնանք շեղվել, որոշ սկզբունքներ կա, որ պետք է հետևվի։ Ուրեմն ատկե յետք մի քանի անգամ քորկը սպիտակ դան բահեստանոցեն դուրս եկավ։ Ինչ առիթներով։ Առաջին առիթով, երբ ուրեմն որոշ դարին անգամ սպիտակ դան գալվածները սաբեսված պետք է մեջտեղ կա եւ ինվենտորի սված լա։ Այն ժամանակ պետք է արժևորվի, այսինքն ինչ արժի այս ապրանքը, որբեսի իրենց բյուջեի մեջ կրանցվի այդ բոլորը։ Այն ժամանակ հայտնի քորքակորձ Մարկ Քեշիշյանին հանձնված է քորքը, որբեսի քորքը քննե եւ քիրմը պատրաստե։ Եվ այն ժամանակ բարոն Մարկ Քեշիշյանը քորքը քննադատեց $17,500 արժույթությամբ։ Առաջին լույս տեսներն ատկեց այդ երկու որբուկները, որ հետևած էին, անոնց իհարկե հոս մնացին այդ որբուկները, ամուսնացան, ընտանիք կազմեցին եւ այլն։ Անոնց զավակը, որ այժմ Ադամնապուժ է, դոկտոր Հակոբ Մարտին Դերանյան, մոտ ասկից 15-20 տարի առաջ փորձեց քորկը տեսնել, լուսանկարել այդ միտումով, որ այդ քորկի մասին քիրք հրադարակ է, որովհետև պատմությունը բավական ուժեղ պատմություն է։ Դոկտոր Դերանյան անձնապես գրնա ուրեմն սպիտակ դուն կներկայանա, դարբեր միջնորդների միջոցով եւ քորկի հետ կնկարվի։ Դոկտոր Դերանյանը քորկը կնկարե, քորկը կքննե, իր պետք եղած նոթերը կառնե, ինքն ալ կտեսնե մեկ անգամ եւս, իսկ անգե 95-ական թվականներուն այդ որբուկներեն մեկը, որ քորկի հետ եկած էր, անոնք անգամ եւս նախագահ Քլինթոնի ժամանակ արտոնություն կստանան, որբեսի քորկը տեսնեն եւ քորկին հետ նկարվին։ Ուրեմն վերջին անգամ, որ քորկը լույս տեսած էր 95 թվականներ։ Ատկե յետք վերջերս Բարեդ Մարոնյանի ֆիլմը, որ լույս տեսավ ներկայիս ամեն կողմ ամբողջ Ամերիկայի մեջ գշրջվի գորաս ֆիլմը, Ցեղասպանության որբերը անունով ֆիլմը, անգլերենով Orphans of the Genocide։ Այո, հարահայտ ֆիլմը։ Այո։ Ցուցադրվել է բազմիցս։ Այս ֆիլմը երբ տեսանք, իհարկե այս ֆիլմի մեջ ալ մեծ մասը կա այս քորկի պատմության մասին։ Հրաչ շնորհակալություն, կներեք ձեզ ընդհատեմ, պետք է գովազդային կարճատև դադարի գնանք եւ այս ամփոփ շնորհակալություն ամփոփ տեղեկության համար շարունակությունը թերևս գովազդային դադարից հետո։ Սիրելի հեռուստահետողներ, մնացեք մեզ հետ, մենք կվերադառնանք գովազդային դադարից հետո։
Global Arts-ը եւ ACF-ը ներկայացնում են տարվա ամենասպասված համերգը մասնակցությամբ Հայաստանի վաստակավոր արտիստ Արման Հովանեսյանի հիանալի շոու, բարձրորակ ձայնային եւ լուսային ձևավորումներ Լոս Անջելեսի Nokia ամերգասրահում դեկտեմբերի 15-ին ժամը 7-ին։ Գլխավոր հովանավոր Քեոսյան փաստաբանական գրասենյակ։ Հակոբ Չոփյանի փաստաբանական գրասենյակ։ Լուրջ պատահարների արդյունքում մարմնական վնասվածքները գրեթե անխուսափելի են։ Խաթարված առողջություն, նյութական վնասներ, բայց պետք չէ հուսահատվել։ Դիմեք փաստաբան Հակոբ Չոփուրյանին։ Անտարբերությունն ու քայլեր չդեռնարկելն այս պարագային ավելի քան վտանգավոր է։ Օրենքը ձեր կողմից է։ Ճշգրիտ ցուցումների համար ընդամենը պետք է զանգահարել Հակոբ Չոփուրյանի փաստաբանական գրասենյակ։ Մի վարանեք եւ ձեր մտահոգություններն անհապաղ հանձնեք Հակոբ Չոփուրյանին։ Ինչպես միշտ Remedy Liqueur-ը նորից զարմացնում է իր հաճախորդներին խմիչքների անհավատալի ցածր արժեքներով։ Remedy Liqueur-ում դուք կգտնեք ձեր ցանկացած խմիչքը նվազագույն գնով։ Remedy Liqueur-ը, որը գտնվում է Glen-Oaks-ի եւ Western-ի անկյունում, իր խմիչքների զանազանությամբ եւ արժեքների ցածրությամբ միշտ գոհացրել է ժողովրդին։ Remedy Liqueur-ի արժեքները անմրցակցելի են։ Այցելեք խանութը, կհամոզվեք։ Remedy Liqueur. There are hybrids. Then there are turbo hybrids. Introducing the first hybrid you'll actually want to drive. That's the power of German engineering. Ուշադրություն, ամբողջ երկրագունդը փնտրեք, լավագույն բեյքերին կգտնեք միայն Հոլիվուդի սրտի մեջ, Սանսետի եւ Հարվարդի խաչմերուկում 99-ի հարևանությամբ, Մուշ Բեյքերի, ամենաթարմ եւ համեղ բորակի տեսականի, խաչապուրի, ժինգյալով հաց, տարբեր չափսերի լամաջոներ, լավագույն աճարական խաչապուրի, այցելեք, համտեսեք եւ համոզվեք, Մուշ Բեյքերի։ Սիրելի հեռուստայտողներ, շարունակում եմ իմ զրույցը հյուրերի հետ մի շատ հետաքրքիր թեմայի շուրջ, այդ Ղազիր անվանումով գորգի, որը փաստորեն դարձել է քաղաքական ներկայում մեծ աղմուկի պատճառ։ Սպիտակ փաստորեն, ինչպես մեր հյուրը պատմեց հաղորդման սկզբում, այս գորգը գործել էին հայ որբուկները եւ ի նշան երախտագիտության նվիրել էին Միացյալ Նահանգների ժողովրդին, որ եւ այդ գորգը այնուհետեւ պահվել էր Սպիտակ տանը։ Եվ մի քանի անգամ կարծես հանրային ներկայացվել էր հանրությանը եւ վերջին անգամ այդ գորգը փաստորեն ներկայացնելու համար դիմել էին Սպիտակ տանը հետազոտական եւ կենտրոններ եւ թանգարաններ միավորող Սմիթսոնյան ինստիտուտում, որպեսզի այն եւս մեկ անգամ ցուցադրվեր դեկտեմբերի 16-ին։ Սակայն Սպիտակ տունը մերժեց այդ գորգը տրամադրել Սմիթսոնյան թանգարանին ցուցադրության համար։ Ես կցանկանայի հարցնել իմ հյուրին, թե ով էր նախաձեռնել այս գորգը այս անգամ եւս հանրությանը ներկայացնել եւ ինչ նպատակ ուներ այդ ցուցադրությունը։ Ուրեմն, ինչպես որ գսեի, երբ Orphans of Genocide documentary ֆիլմը սկսած էր ցուցադրվել եւ անոր մեջ նաեւ գարաժ գորգի հարցը, այսօր հետ զուգահեռ Դոկտոր Հակոբ Մարտին Դերանյանը այդ զրակի մեջ էր, որ այս քորքին պատմությունն ալ կրել։ Իհարկե դոկտոր Դերանյանին հետ Orphans of Genocide-ի մեջ ինտերվյու մգա, բայց Armenian Rock Society-ն հայ քորքերում միությունը երբ որ նկատեց, ուրեմն քաղաքարումը հղացանք, որ ինչ լավ գլա, եթե այդ քիրքի հրադարակման ժամանակ նաև թիմենք եւ այս քորքը մեջտեղ կա, եթե այս տեսակ բամը գարելի է։ Ուրեմն այդ ֆիլմը դիտելնես, այս ժողովը լալեն ամիջապես յետ, մեր փոխնախագահ բարոն Լևոն Տեր-Պետրոսյանը գապչունի քաղաքական Պետրոսյանի հետ
հայ կորքի միության փոխնախագահն է, Հայաստան պիտի մեկներ։ Իսկ Հայաստանի մեջ նույն թեմայով հայ կորքերու արխիվային նկարները, որ գաբ ունի Near East Relief-ի հետ, այդ նկարներու ցուցադրությունը պիտի բադահեր Նարեգացի Art Institute-ի մեջ։ Այդ ցուցահանդեսի բացման, առաջին բացման օրը նաև կհրավիրվի Ամերիկայի հյուբադոսը Հայաստանի մեջ։ Բացման առաջին օրը հյուբադոսը գծանոթանա բարոն Տեր-Պետրոսյանին հետ, որ կորքի նախագահն է եւ այդ նյութը գլա։ Իսկ հյուբադոսը գսե հոյագաբ է, եթե դուք այդ տեսակ կազմակերպություն ունիք, այս կորքը ցուցադրելու համար ես գրնամ թյուրացնել եւ իրենք կարաչարգեն, հյուբադոսը ինք կարաչարգի, որ ես ծեր միջնորդը գլամ, լիազոնը գլամ, իմ միջոցավս հյուբադոսը սպեդակտան հետ կգաբվի եւ այս հարցը կթյուրացնենք, ուր պիտի ցուցադրվի, ամենահարմարը կնկատվի Smithsonian ինստիտուտը, այո։ Թանգարանի մեջ։ Smithsonian-ին գտնվի, Smithsonian-ը գսե շատ սիրով։ Ինչու՞ չէ, մենք կդրամատրենք եւ բանակցությունները կսկսին։ Այսինքն նախագահ Քելվին Քուլիջի եւ հայ որբերի գիրքը, Գորգա, այդպես էր կոչվում Հակոբ Մարտին Դերանյանի գիրքը, որի շնորհանդեսը պիտի տեղի ունենա դեկտեմբերի 16-ին Smithsonian թանգարան։ Եվ դեսպանը նույն ինքն էր նաև առաջարկել եւ հետամուտ էր եղել Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Հեֆերնը, որպեսզի այս փաստորեն Գորգն էլ ցուցադրվի։ Եվ մեկ էլ բանակցությունները ընդհատվում են։ Ինչն էր պատճառը։ Ուրեմն դեկտեմբեր 16-ը վերջը եկավ։ Առաջին թվականը հոկտեմբեր 16-ին պիտի բադահեր։ Առաջին ծրագիրը այդ էր, հոկտեմբերին էր։ Հոկտեմբերին ասին, որ կառավարությունը գրնալալ որ փակվի, չպիտի գրնանք կորքը դուրս բերել, հետևաբար պետք է հետացկենք։ Ասենք շատ բարի, գրնանք հետացկել, գրնանք սպասել, մինչև այն ադեմ, որ կորքը պիտի կա, մենք գենթարգվինք ծեր դրամատրության, մեր բոլոր ծրագիրները գրնանք հետացկել, ինչպես որ սպիտակ դունը հարմար կտեսնե, գենթարգվինք, ասեմ որ շատ աղեք, իմիջի այլոց ասեմ, որ առաջին գլխավոր նպատակը մեկ օրվա ցուցադրություն չէր, մենք գաշխատեինք, որ այս կորքը մնայուն թանգարանի մեջ լա։ Այսինքն բանակցությունը տարվում էին մնայուն ցուցադրության մեջ լա, որովհետև Ամերիկայի ժողովրդին բադիվ փերող symbolic նշան է, it belongs to the American people. It's not ours. It's a donation, it's a gesture of gratitude. I agree. So, հետացկեցին թվականը, ասենք լավ գսպասենք։ Հետացկելնես հետո ասին որ լավ, ամսուն դեկտեմբեր 16-ին գրնանք դալ, բայց այսքան ծախսի պիտի նայի 40-60 հազար $, բյուջեթունին դուք պիտի ենեք։ Ասենք շատ բարի, այդալ գնենք մենք։ Ասին որ բայց միայն 6-8 ժամ հազիվ գրնանք դալ, գես օր։ Եթե այդպես հարմար գտեսնեք, միայն պայմանները ադե, անորալ հոժարենք։ Okay. Շատ լավ, ես կցանկանայի այստեղ ընթերցել Սպիտակ տան խոսնակի հայտարարությունը, թե ինչու Գորգը չեն տրամադրում, որտեղ նրանք ասում են, որ Գորգի ցուցադրությունը կեսօրով կապված այդ գրքի շնորհանդեսի հետ Միացյալ Նահանգների կառավարական սեփականության անհարկի օգտագործումը Սպիտակ տանը կարպետի տեղափոխման վտանգի է ենթարկում Սպիտակ եւ Գորգի պատմական կարեւորության հետ համաչափ չի դիտարկվում, այսինքն այդ կեսօրը խնդիր է Պաստորեն։ Այդ կես չէ, սխալ է ադի։ Սա Սպիտակ տան պաշտոնական կարծես մեկնաբանությունն է։ Շատ կներեք, մենք հաղորդակցություն ունենք Smithsonian-ի հետ։ Այդ 4-6 ժամ կամ 8 ժամվա հարցը մեր ուզածը ադի չէր, ադի իրենց կարծիքն էր։
That was their opinion. It wasn't ours. And We you were just- still paying for it. You were still paying for the Secret Service to be whatever there for the cost whatever was they gonna wanted. be, yes, and we really wanted to coincide that with the publication of the book, the documentary of the story of the book, which is the story of the American people, to coincide with the Thanksgiving, so we can express the Armenians' gratitude towards the American people for what they did to. So ինչ Քեն որ մենք ձենը համաձայն մեր ենք, որն է ինչ որ մենք համաձայն եղանք, ինչ որ ասեցին Yes, մենք համաձայն ենք։ ամեն ինչին համաձայն Եվ էինք։ նորեն կասեցին չէ, ինչ որ Yeah, ասեցին մենք ասենք այո, կանենք։ Են նորեն վերջի վերջը ասեցին no։ Էդա որ մեզի կզարմացնե եւ չգիտենք ինչու գարձիկներ ունենք, but Օրինակ ինչ կարծիքների մասին է խոսքը։ well ես եկել եմ այստեղ որտեվ կամ շնամ որտեվ ամերիկացի եմ եւ ամերիկան պետությունը is spitting in the Armenian face. First the senator Obama, then the president who he was a running candidate. Both times he said that he would accept the word genocide. Okay, he didn't do it. I'm not going to argue about that. But this is something that I cannot understand why the White House would say that they don't want to do this. This is from the letter that is from the Smithsonian to the Rug Association. And I'm just going to read one paragraph. Needless to say, this was a great surprise and disappointment to us here because the White House staff had previously offered considerable assistance for the use of the rug during the presentation, including a round-trip transportation and handling of the rug by White House staff. So what suddenly happened? Well, we have to assume that the President of the United States, who unfortunately is now deemed the second most powerful person in the world next to Putin, was influenced by the Turkish government and the radical Muslims that are now starting to run Turkey. Now, if you recall, the Prime Minister of Turkey has already started to take away human rights from people. I mean, the last thing I heard was he wanted the dormitories to be not co-ed. And he's little by little pursuing the radical Muslim beliefs onto the Turkish people. To bring this carpet out would be something that they would do for the Armenian people, and we feel that the Turkish government, just like they got to the president before, because I think the President of the United States is sympathetic to the radical Muslims. I mean, what problem would this have caused? This, first of all, they wanted it for a certain amount of time. They said no. Then they said something that usually you would say, okay, well, forget it. They wanted money. These people, the Rug Association, offered to pay them. Yet the White House, the White House said no. And nobody knows why. The problem is that the Smithsonian is a United States institution. It's a part of the American people. It's Americans asking from the United States government to the United States government. It wasn't like we wanted to take it somewhere else and show it or put it into one of our Armenian museums or send it to Armenia. It was the Smithsonian. How could it be that it was refused by the White House if it wasn't influenced by the Turkish community, the Turkish government? And I'm so ashamed of the present administration. Forget about all the rest of the stuff this man has done as president. I just can't believe that he would spit in the face of Armenians. And I think that this man is... Ken, mind you, this is not spit to the Armenian people. I mean, first of all, this rug doesn't belong to Armenians. I understand rug belongs to the American people. Then you're saying he's doing this to the American government, to the American people. You know,
Armenian Rock Society is not a political organization. I understand that, but I'm a political person. We are still hopeful, and we are still available. Whatever it takes, if it's possible, we will come forward. Do you think it's going to happen? You know, I think it's the responsibility of the Armenian diaspora to actually conclude this and to have this ceremony for this rug, whether the rug is there or not, whether we can show pictures of the rug, whether we show, I have a carpet that was given to me by you that was in appreciation from helping with the orphans of the genocide. There is so many things that we should do, but it's that carpet. And what really upsets me is that the precedent of taking that carpet was already done. In 1995, President Clinton allowed one of the young ladies that gave the carpet to Coolidge, and she was an old woman, and she came and she took a picture, and it's in the book, on the carpet. So what is the problem of giving that carpet to the Smithsonian for 8 hours? To be honest with you, if they had done it, it would not be an issue. Yeah. It would have been... it was a simple... It was a simple request. Թույլ ընթերցել ամերիկյան հեղինակավոր պարբերականի մեկնաբանի, լրագրողի մի փոքրիկ հարցազրույցից հատված, նա նշել է արվեստի մեկնաբան Ֆիլիպ Քենքոթը Washington Post-ի նշել է, որ Սպիտակ տան գործողությունները ցույց են տալիս Միացյալ Նահանգների կառավարության խտրական վերաբերմունքը Թուրքիայի վարած հայոց ցեղասպանության շղթման միջազգային քաղաքականության հանդեպ։ Եվ կներեք եւս մեկ մեջբերում 1920 թվական եւս Washington Post-ում լույս տեսած 1920 թվականին հայ որբերի կողմից գործված գորգը գտնվում է Սպիտակ տան նկուղում, նույնքան անտեսված է, որքան հայոց ցեղասպանությունը, այսինքն նույն ամերիկյան պարբերականներն էլ, նույն ամերիկացիներն էլ բարձրաձայնում են այս հարցի մասին եւ փաստորեն այստեղ իսկապես քաղաքական երանգներ թերևս կան։ Թույլ տվեք այս թեժ բանավեճը մի պահ ընդհատել գովազդային դադարով, որից հետո մենք կրկին կշարունակենք։ Սիրելի հերոսայտողներ, մնացեք մեզ հետ գովազդային կարճ դադարից հետո մենք կհանդիպենք կրկին։ Պատրաստվել եք դիմել պլաստիկ վիրաբուժության, ցանկանում եք տեսնել արդյունքը նախորոք, ներկայացնում ենք Lift Tag անվճար ծրագիրը iPhone-ի եւ iPad-ի համար։ Օգտագործեք ձեր նկարը եւ սկսեք վիրաբուժությունը։ Էլեկտրոնային նամակի միջոցով կարող եք ստանալ անվճար խորհրդատվություն Բժիշկ Քասաբյանից։ Օգտվեք գեղեցկության եւ առողջության հետ կապված խորհուրդներից, կատարեք գնումներ մաշկի եւ մարմնի խնամքի համար։ Վայելեք ձեր նոր տեսքը։ Շլացուցիչ տեսք եւ տրամադրություն։ LABK Services հաստատությունը առաջարկում է սննկացման, bankruptcy-ի հայտարարագրման ծառայություններ։ Դիմումների ամբողջական լրացում 1 ցածր արժեքով, $399 գումարած արձանագրության պետական վճարումը, bankruptcy-ի դիմելու դյուրին ընթացք, ժամանակի ու դրամի խնայողություն։ Մենք երաշխավորում ենք սննկացման գործընթացի գաղտնապահությունը։ Bankruptcy-ի հետ կապված բոլոր հարցերով դիմեք LABK Services գրասենյակ։ Anna Secret Garden ծաղկի խանութը պատրաստել է անակնկալ նվեր նորապսակներին։ Պատվիրելով ձեր հարսանեկան օրվա ձևավորումը մեզ մոտ, դուք կստանաք եկեղեցու ձևավորումը անվճար։ Anna Secret Garden-ը այն եզակի բիզնեսներից է, որ իր պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ համագործակցում է Հոլիվուդի մի շարք հայտնի ստուդիոների հետ։ Մենք գտնվում ենք Studio City-ում 11721 Moore Park Street-ի վրա։ Anna Secret Garden, գեղեցկության եւ ճաշակի ներդաշնակություն։ Հարգելի հայրենակիցներ, Salad Master ընկերությունը կազմակերպում է խոհարարական դասընթացներ, որոնց մասնակցելով դուք կսովորեք, թե ինչպես ճիշտ սնունդն ու դրանց ճիշտ պատրաստման մեթոդներն ու ձևերը կօգնեն ձեզ մնալ բարետես, լինել առողջ ու երկարակյաց։ Այն անձանց, ովքեր առաջին անգամ են մասնակցում դասընթացներին, գրանցումն անվճար է։ Դուք կարող եք մասնակցել նաև Salad Master ապրանքանիշի $1000 արժողության խոհանոցային պարագաների խաղարկությանը։ Մանրամասների համար զանգահարեք։ Ուշադրություն, դեկտեմբերի 31-ի նոր տարվա գիշերը, շքեղ եւ լուսավոր համերգային ծրագիր։
Արմենչի, ուրախ տրամադրություն, հաճելի ժամանց եւ այս ամենը Carnival Cruise նավի ներսում, ինչպես նաեւ մասնակցությամբ Վարդան եւ Սիրանուշ Գևորգյաններ Պարային ակադեմիա։ Հունվարի 1-ին ծիծաղի անսահման երեկո Սիրված դերասան Վահիկի փորձառու ստախոսները ներկայացումը կբեմադրվի ձեզ համար 5 օր 4 գիշեր եւ այս ամենը Թայցյանց Travel ընկերության միջոցով 818 550 87 90 հեռախոսահամարով Սիրելի հեռուստադիտողներ, ասպարեզ հաղորդման շրջանակներում այսօր անդրադառնում ենք վերջին շրջանում մեծ աղմուկ առաջացրած մի գորգի պատմությանը։ Դա ինչպես մեր հաղորդման արդեն սկզբում մենք մեր հյուրերը պատմեցին այդ պատմությունը գորգի մասին եւ հետագայում ինչ ճակատագիր ունեցավ գորգը եւ այժմ կցանկանայի նշել, որ հայկական կազմակերպությունները եւ անհատները նույնպես գործողություններ են ծավալում տարբեր գործունեություն, որպեսզի այս հարցը հասնի իր արդար եւ մասնավորապես Հայդատի հանձնախումբը դիմել է տարբեր կոնգրեսականներին, որպեսզի Սպիտակ տունը դիմեն Սպիտակ տանը թույլատրելու համար այս գորգի ցուցադրությունը։ Եվ Հայդատի հանձնախումբը Միացյալ Նահանգների նախագահ Օբամայի դիմելով գրում է, որ ամերիկացիները պետք է իրազեկ լինեն պատմության առանցքային իրադարձություններին, մասնավորապես հայոց ցեղասպանությանը, եւ ցուցահանդեսի բացման ցանկացած խոչընդոտ պետք է վերացվի եւ այդ կարեւոր գեղարվեստական աշխատանքները պետք է հասանելի լինեն Միացյալ Նահանգների ժողովրդին հանրության։ Այս սա ասվում է Հայդատի հանձնախմբի հաղորդագրության մեջ, ինչպես նաեւ Հայդատի ջանքերով մի շարք կոնգրեսականներ, շուրջ 32 կոնգրեսական, Ադամ Շիֆի եւ Դեյվիդ Վալադայի ղեկավարությամբ նաեւ կրկին դիմել են նամակով, որպեսզի հայ որբերի գորգը հասանելի լինի լայն հանրությանը եւ նրանց նամակում ասվում է, որ հայ որբերի գորգը դա Միացյալ Նահանգների պատմության մի մասն է եւ պատկանում է ամերիկյան ժողովրդին։ Արդեն 1 տասնամյակ է Միացյալ Նահանգների հայկական կազմակերպությունները ձգտում են գորգի հրապարակային ցուցադրությունը եւ բազմաթիվ առիթներով այդ մասին խնդրել են Սպիտակ տանն ու պետդեպարտամենտին իրենց նամակում նշում են կոնգրեսականները եւ եւս մեկ անգամ կոչ են անում Միացյալ Նահանգների կառավարությանը թույլ տալ այս գորգի ցուցադրությունը։ Իմ հյուրերին դիմելով ցանկանայի նշել, որ Փաստորեն, եթե թույլ տարա Միացյալ Նահանգների կառավարությունը այս գորգը ցուցադրել, նման աղմուկ դժվար թե բարձրանար։ Սակայն այս աղմուկը բարձրացավ եւ շարունակություն է ունենում։ Ինչ քայլեր եք պատրաստում կամ ինչ քայլեր պետք է ձեռնարկենք, որպեսզի իսկապես այս գորգը վերջապես ցուցադրվի հանրությանը։ Գիտեք, հետեւյալն է, եթե իսկապես որ Սպիտակ տունը թողներ, հավանաբար մեկ օրվա ցուցադրությունը պիտի լար, նկարներ պիտի արվել եւ այլն եւ փակվեր այս հարցը։ Մենք Armenian Rock Society-ն ոչ ալ դերանյանը նպատակ ունեինք, որ այս հարցը քաղաքականի վերածվի։ Խորքի մեջ ասի մերժվելով իրենք քաղաքականի հարցի վերածեցին։ Շատ բարձ մշակութային, մարդկային ժեստ մներ, որ մենք գուզեինք Ամերիկայի ժողովրդին երկրորդել մեր երախտագիտությունը, ցուցադրելով այս խորհրդանիշ դարձած հայ որբուկներու կորձը, որ ամերիկացի ժողովուրդը ինչ է արել հայերուն։ Շատ բարձ, շատ համեստ ժեստ մներ, բայց մերժվելով մենք չէինք ուզեր, որ քաղաքականա այս հարցը, այդ չէր նպատակը, ասի ծրագրված բանը չէր, բայց եկավ։ Այդպես ստացվեց, այդ բոլորով հանդերձ ես անձնապես նաև հայ քորքերու միությունը համբերությամբ կսպասենք եւ հույսով ենք, որ օրը պիտի կա եւ մենք պիտի տեսնենք այս քորքը։ Really? Այո, ես հույսով եմ, ես լավադես եմ։ Քեն ձեր ձայնը շատ լսելի է, դուք սիրված դերասան եք եւ Ես հույսով չեմ։ Ինչ եք դուք կանխատեսում եւ ինչ կանեք։ Իմ կարծիքով, and I know your organization is not political. I understand that. But politics has come to your door. Իմ կարծիքով ես կասեմ, որ մենք diaspora, I don't know who ANC or what other organization
es bանը ամսու 16-ին մենք մի տեղում պիտի անենք. We have to do this. Even if we invite all 32 of these senators, if we do it here, I think we should do it on the steps of the White House in Washington, D.C. Because there should be no one that can say that the Armenian community and the Armenian diaspora is saying, okay, they don't want us to do it, we're not going to do it. That's not, we have to show unity, and we should be able to do this somewhere else and to show the White House that we are a united people and that we are not going to be pushed around that easily. I mean, I understand with the genocide word. I understand their treaties, and I understand that they're allies with Turkey. I got it. I don't even want the Armenian government to get involved. But are the Armenian people, the diaspora? I think they should get involved. I think that this should actually be done in December, the 16th, and it means that the Rock Society would have to be there. Այսինքն հստակեցնենք շնորհանդեսը գրքի Սմիթսոնյան թանգարանում դեռ պիտի տեղի ունենա 16-ին, թե դա էլ է հետաձգվել։ Շիդագը դեղյակ չենք դակավին, այս բոլորը շատ արագ կբադայի, որ թե Դերանյանին, թե բարոն Արաղազարյանին հետ ալ պետք է խոսենք, որ ինքն է խորքի մեջ այս քիրքը համատրողը եւ ինքն է այս ինքն ալ մաս կգազմի իհարկե հստակ բանը չի գա օր նոր բաներ կբադահի նոր թեփքեր կբադահի հաջող այսինքն քիշեր ցերեկ մենք հաղորդակցության մեջ ենք այս բոլորի մեջ առավել կալ շաբաթ հայկական քորքերու առաջին անգամ լալով Հայաստանի մեջ հայկական քորքերու քիդաժողով գա եւ Արդյոք բարձրացվել է այս հարցը այնտեղ։ Այո, արդեն Հայաստանի մեջ ալ գարձեմ 3 մամլո ասուլիսմը եղած է, այս հարցը արձարծված է, օր նոր թեփքեր կբադահի եւ նորություններ կասենք։ Անակ որ դակավին այսպես եզրակացությունը չկա։ Շատ համբերություն ունի։ Այսինքն այս սպիտակ տունը փաստորեն պաշտոնապես, կարելի ասել պաշտոնական մերժման պատճառը ներկայացրել է։ Դրանից հետո էլ շարունակվում են բանակցությունները։ Այո, դակավին բանակցություններ կա եւ արդեն ժողովուրդը կորկասերներ, ժողովուրդը որ դեղյակ է petition drive մոնի, հիմա բանջակիր գա նայենք, եթե բավարար անցեր ստորկրակրեն այդ բանջակիրը գրնա ուրիշ երևույթ ստանալ, այսինքն դակավին ողջ է, դակավին երուն վիճակի մեջ է, ժամը ժամուն օրը օրին նոր բաներ կբադահի։ Գարզես որ White House-ը պետք է իրանց որոշումը փոխե։ Ժողովուրդն գախում ունի գրնալ, չենք գիտեր։ Արդյունքին կսպասենք։ Փաստորեն Ամերիկա հայերը եթե կարողանան այս հարցը բարձրացնել մի աստիճանի, որ սա ոչ միայն հայերի հարցն է, այլ ողջ ամերիկյան ժողովրդի, քանի որ սա նվեր է եւ նվերը ցանկանում են ցուցադրել։ Գուցե այստեղ արդեն որոշ փոփոխություն ունի եւ այստեղ կարեւոր է հանրության իրազեկումը, հանրային իրազեկումը։ Սիրելի հերոստատոներ կցանկանայի նշել, որ ստորագրահավաքը ընթանում է եւ կարող եք այցելել petitions.whitehouse.gov եւ որոնել share the Armenian Orphan Rock with the American people այդպիսի վերնագրով եւ երբ գտնեք այդ վերնագիրը պետք է մասնակցեք ստորագրահավաքի ներկայում 822 մարդ է ստորագրել ստորագրահավաքին մասնակցել եւ ձեր ակտիվությունից է նաեւ կախված թե այս հարցը ինչ ընթացք ստանա եւ ինչպես կարող ենք հասնել մեզ համար կարելի ասել արդարացի լուծման եւ որպեսզի այս գորգը ցուցադրվի լայն հանրությանը որպես նաեւ եւս մեկ խոսում վկայություն հայոց ցեղասպանության փաստի Հրաչ, ես օգտվելով առիթից կցանկանայի ձեզ եւս մեկ հարց ուղղել, քանի որ դուք նաեւ գորգագործ եք եւ շատ հայտնի, ես կցանկանայի հարցնել արդյոք այս գորգը, որը ներկայացվել է փաստորեն նվեր որպես ունի հայկական խորհրդանիշեր եւ Այո, իհարկե, իմիջայլոցս եմ որ գորգստված բանը աշխարհի հայերն են տված։ Այս գորգի գետրոնի նախշը Գեցեք նայենք կորքի պատկերը Ես կխնդրեի ցուցադրել գորգի պատկերը, եթե հնարավոր է։ Այս գորգի վրայի գետրոնական նախշը
արդեն իսկ հայկական հավերժության նշանն է։ Այո։ Իսկ հավերժության նշանի գետրոնը 4 առյուծները եւ մեջտեղի խաչը դարձյալ հավերժության նշանի հետ կապ ունեցող զարդանաշխեր են։ Իսկ շրջակիցը կորկին թաշտի վրա է եղած նախշերու մեջ քոյություն ունին 144 դարբեր գենթանիներ եւ այդպես կենթադրվեր որ այս կորկի ընդհանուր նախշը եթեմական բարդեզը կներկայացնի ուրեմն կորկի իսկական նախշի օրինակը վերցված է ավելի հին պատմական կորկեմը որ Իսֆահան ասված քաղաքի մեջ կորձված էր եւ Գերմանիո թանկարաններու մեջ կոյություն ուներ անոր նման օրինակն է այսինքն այս օրինակը օրիգինալ այս կորկին համար կծված չէր այլ նախաբես կորձված շատ քեղեցիկ շատ պատմական կորկիմը գրտնությունն է ասենք որ իհարկե հայկական թեմաներ են ինչպես որսի իսկ անգյուններու եղածած փայծ գաբույտ ասենք նեդիբես եղող կծակրությունները բարձրապես մեջտեղի հավերժության նշանի 1/4-ն է որ հագարակ դարձած է եւ եղած է անգյունի մասը անանք որ շատ խորհրդավոր կորկմն է եւ մեջի նախշերը ամբողջությամբ իրենց մեջ իմաստներ կբարունագեն ափսոս որ արիտ չի եղած որ այս մասին ավելի երկար խոսենք եւ նախշի իսկական պատմությունը բացատրենք եւ քրենք ժողովրդին արիտը չնձայվեց ես դակավին հույսով եմ որ գնձայվի արիտը You think so, huh? եւ գրնանք այսինքն ավելի վերլուծել եւ թարգմանել ասենք նախշին ինչը լալը Կեն դու կարծես ավելի հորտեսեք, այսինքն դուք ինչ եք կարծում, ինչպես պետք է մենք կարողանանք Ես կարծում եմ որ նորեն ամերիկական պետությունը որոշել է որ թուրքերի հետ համաձայնվի եւ հայերուն թողել է հայ ժողովուրդն է որ օգնեց այս մարդուն որ օֆիսի մեջ դրեց եւ մեզի մենք բան չենք հարցնել I'm still amazed because I would not have even known about this if they had just done it. I didn't know that they wanted it for 8 days or 6 days or 20 days or they wanted to. Nobody would have known about it. It was just a simple, quiet thing. Honest, did you know there was an Armenian Rug Society? Okay, nobody knew that. Now the Armenian Rug Society is front and center with Armenian politics. No, I hope not. Well, we are simply. I understand that, but this is brought you. I mean, you're in the limelight. This is, and whether you want to be or not, it's. I know that it's unfortunate, but look what's happening. No one would have known about this. It would have been a nice, quiet event. Why would the White House, at the last minute, send a letter to the Smithsonian? It's one organization. It's all one company. It's the United States government. This is not a museum that was in some other country. And whatever excuse they have, usually it's money. They paid for the money. There are red tapes, Ken. There are protocols that they have to follow. They have certain policies. They have procedures that has been followed, which I am not aware of. I mean, what we thought that was something Why do you very think simple, they refused it? Why do you think they refused? Why does I really don't know. It's beyond my comprehension. Well, it was a very simple matter. That's why there are some people that are in the party and some people that aren't. We feel that and as an American, I'm embarrassed. As an American.
Հույս ունենանք, որ Սպիտակ տունը կփոխի իր որոշում մինչև դեկտեմբերի I 16-ը wish. եւ հետաքրքիր է այս գորգը փաստորեն առաքելություն ուներ այդ հայ որբերի այս ստեղծած ձեռքերով գորգը հասավ եւ այսօր բարձրաձայնում է մի հարցի մասին, որը արդարացման կարիք ունի եւ հայոց ցեղասպանության կարիք կարծած եւս մեկ խորհրդանիշներից է։ Ես կցանկանայի ավարտել մեր զրույցը այսօր եւ Washington Post-ում կրկին հրապարակված մի հոդվածից մեջբերումով, որ գրել է Պուլիցերյան մրցանակի դափնեկիր լրագրող Ֆիլիպ Քենիկոտը, նա գրում է. եթե դուք կարող եք կարդալ գորգի նախշերը, որոնք բույսեր ու կենդանիներ են պատկերում, ապա կարող եք պատկերացնել Էդեմի պարտեզները, սակայն այդ այգիները նույնքան հեռու են այդ ժամանակներից, քանի որ ստեղծվել են հայոց ցեղասպանության տարիներին։ Այսինքն եւս մեկ անգամ այս գորգը կարողացավ բարձրաձայնել մեր արդար պահանջի մասին եւ հուսով եմ, որ կրկնում եմ ձեր միության շնորհիվ եւ քենի ձեր ձայնը որ լսելի է շատ տարբեր ոլորտներում եւ ձեր շնորհիվ կկարողանանք հասնել այս հարցի լուծմանը եւ վերջապես կունենանք այս գորգը տարբեր տեղերում, ոչ միայն այդ ինստիտուտ թանգարանում։ Կանամ ես մենակ մի բան ասեմ, որ մի հատ խոսք պետք է փոխեմ. My hero, Ronald Reagan, said, take down that wall. I'm going to say, Mr. President, let us use the carpet. What is the harm in that? Yeah. And you can call me and answer me. Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ շնորհակալ ենք այս առիթին համար։ Ken, thank you very much for all your efforts that you're doing to promotion of the Orphan of Genocide movie. That is a fabulous film, and everyone should watch The Orphans of the Genocide. Yeah. This man did a great service to our people making this film. Yeah. And շնորհակալ ենք Հորիզոնին, մեզի ընձայվելու այս արիթը ընձայելուն համար, շնորհակալ ենք ցեզի ցեր կորձերուն համար եւ հույսով ենք, հույսերնից չենք կրնար ցկել։ Շատ շնորհակալ եմ, քիչ բարի գիշեր։ Ստացիոն։ Սիրելի հեռուստադիտողներ, այսքանը հրաժեշտ ենք տալիս ձեզ հաճելի երեկո։